It's a Petrosi Papina. It's so ugly. Oh my god. Ja, das ist ein bisschen was für ein Signal. Ich habe einen Signal. Ich habe einen Signal. Jord, wir haben einen Signal. Was ist das? Was ist das? Nein, aber wir haben einen Signal. Wir haben einen Signal. Nein, wir haben einen Signal. Wir haben einen Signal. Ja, nein, wir haben einen Signal. Wir haben einen Signal. Mein Tag ist nur Signal. Ein Tag haben wir. Ենի հետ քեն։ Ին մեկը քիչ է երևում։ Այ այ տակից էլ ավ։ Ռազ մեր տա մոտերից էլ ավ էսի։ Հա մի հատ է քիչնի, չես։ Ենի կորավ արդեն։ Երկուսն էլ կան։ Չէ, չէ, ինի ոնց որ խամրապ դրան լույսը։ Petros mi ha detto che sta. E si può anche sì. Ma è stato che non so come ci hai detto. Ha. Arme ma è stato che non so come ci hai detto. Չէ, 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 տակի ես ամպերը նայի կարմի լուսավորություն։ Դե գնաց ապտելի։ Այ ես տեսա որ ժենում, այ դիս իսիսա։ Վեր կալյոտով այ ինչովա, բանա։ Չէ, այն էր եք ասեց նայեք ես կոմա ասեց։ Ես զուկ ես բարնում։ Այ օգնեմ Եթե հիմա մեծ մի բան սարկեցին առաջ գնում էր ու վարեր էր, չէ՞, հիմա էսի պետք է գնա։ Արբանյա գողացնում են դեռ, պետք է տանի դրան, հետո հետ դաս թե պասակտան։ Ապրես, բա այն մեկը որ գնացին եղած կորալուս է, այն ինչ է։ Որևի հետևից մի տեսորն է։ Չէ, էսի ես տեսա որ բարձացաբեր է ու բաժանում երկու ատի, ես եկի դեմ վերտալյուտները։ Չէ։ Ենի բարձացաբեր է ու բաժանում երկու մասը։ Էդի բաններ գցեց էլի, ստուպենը փոխեց։ Երևի մի բան գցեց է։ Բա որ թռնում է այդ մասը գցում է երկրորդ ստուպենն է միանում։ Բանը մտորոր չբարձացավ, ենի ուրեմն պետք է ինքնի միտեղ էսա շենքերի մեքերի վրա կա։ Ընդ է շենք չկա։ Եսի վարքեն մետամոդիս բացթողում է։ Բայց էդ ինչ է թերա, չեմ հասկանում։ Չէ, Վենտուրայի կողմից ռենդոմ բանկա։ Բայց էս էդ ինչ հետ չեմ տեսա։ Մանեկա էս հարապուլեի թե ինքն բանանում, եկե տեսնենք էդ։ Ավի։ Էդ պատմությունները։ Լավ, հերիքա։